Ժողովուրդ ջան, բարի օր մի անգամ էլ։ Ինձ շատերը կսեն, թե նայ բաներ ա, էլի ցույց տուր, բարեմ մարեմա ինչ կվերականգնվի։ Աստեղից եկել էի քոտոտներին կերակրելու, վարիչնելուց տեսա։ Ան, էս էտապում է, այսինքն դրսից ֆասադը ըստ երևույթին պիտի ռեստավրացիա անեն։ Ահա, կռանը կանգնած է։ Էս պայն գործ չեն է։ Ահա։ Էս էլ մեր, տեսեք, որ իմանաք։ Էս մարդուն բռնել նստցրել են։ Ահա։ Սիկ իրա հին տեսքն է, պլատ ժամանակ։ Մի այսպես գործերը էս էտապում են։ Ոչ, թափով շվելերներով արմատուրա են դրել, լավ ու սիրի, այսինքն աչքիս հետևից պիտի բետոն լցնեն։ Հա, շատ գրագետ գործ է եղած։ Հետևից պիտի բետոն, հա, այս բանը ինչ է։ Ասիկ պրոստը ограждение։ Բետոն լցնեն, որ усиление անի։ Ահա, սպես, տեսակ։ Էն էլ զատո գիտեք, պատմել եմ, թատրոնի շենքն է և Թումոն։ Շատ դուրս կու գա, շատերին դուր չի գա, բայց շատ խելացի ճարտարապետություն է։ Ան կուզեք, էն կողմից էլ երթամ փորձեմ նկարեմ։ Էս էլ զատո Ասլանի կնիկն է։ Այստեղ քնած է սաղորը։ Հա։ Ասլան, մարդը դուր ա, էլի գնացել եմ անկալու։ Ա, եկավ դիամարտը։ Այ սիրեմ էլ քեզի։ Ասլանչիկ, լավ կոտիկ է շատ։ Մեր հայտնի Instagram-ի էջ ունի ինքը։ Հա։ Բեն վերևի քոտոտիկներին տիրություն կենես, նայես, ադը чужой շունչ կա։ Այ, էս էլ սպես։